Ողջույն, սիրելի հայրենակիցներ, մենք գտնվում ենք Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովում, պարոն Հակոբ Ասլանյանի աշխատասենյակում, եւ մենք հիմա այստեղ մի կարճ, շատ կարճ միջոցառում ենք անելու, այսպես ասեմ, որովհետեւ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովում մեկնարկում է Հայաստանի Հանրապետության գործող վարչապետի անվստահության գործընթաց։ Դուք գիտեք, որ վերջին 4 տարիների ընթացքում շատերն են խոսել այս թեմայով, սակայն մենք ունենք երկու պատգամավորներ, ովքեր այստեղ են, պարոն Աղազարյանը եւ պարոն Ասլանյանը, ովքեր նախաձեռնում են այս գործընթացը։ Այսօր մենք հանդես ենք եկել արդեն այստեղ նախագծով, ուզում ենք ցույց տալ, որ կա նախագիծ։ Հիմա նախագիծը պարոն Ասլանյանը եւ պարոն Աղազարյանը կստորագրեն, եւ մնացած բոլոր պատգամավորները, այսինքն 36 պատգամավորները, պատիվ ունեմի պատգամավորները, ովքեր հայտարարել են, որ առանց նախապայմանների կմիանան, եւ Հայաստան խմբակցության պատգամավորները, ովքեր հայտարարել են, որ եթե լինի 8 ստորագրություն, իրենք նույնպես կմիանան։ Այսինքն երկուսը հիմա ստորագրում են, վեցը հայտարարել են, որ առանց նախապայմանների կմիանան, եւ 8-ը կլրանա, եւ նաեւ Հայաստան դաշինքի պատգամավորները նույնպես կմիանան։ Այսինքն, քանի որ պրոցեսը արդեն պարզ է, մեկու մեջ հետու առաջի խնդիր չեմ տեսնում, չէ՞։ Կարող է Հայաստան պատգամավորները գան ավելի շուտ ստորագրեն, հետո պատիվ ունեմ, մեզ համար որևէ տարբերություն չկա։ Այո, հիմա պարոն Աղազյանին խնդրենք ստորագրի որպես պատգամավորների ներկայացուցիչ դիմումը ուղղված Ազգային ժողովի նախագահ պարոն Ալեն Սիմոնյանին։ Սա հիմնավորումն է։ Ուզում եմ ասեմ, մենք շատ կարճ հիմնավորում ենք գրել, որ հակառակ կողմը, սա փաստաբանական տակտիկա է, չպատրաստվի։ Այստեղ գրված է, որ կառավարության ղեկավարը շեղվել է կառավարության ծրագրից, էականորեն շեղումներ է թույլ տվել եւ հետեւաբար ենթակա է անվստահության հայտնման։ Համապատասխան փաստաթղթերն են, եւ այստեղ խնդրելու եմ պարոն Աղազարյանը եւ պարոն Ասլանյանը, արդեն պատգամավորների, խնդրեմ մոտիկից ցույց տաք, որ կա ցանկ, այսինքն այստեղ գրում եք անուն, ազգանուն, ստորագրություն, եւ պատգամավորի հերթական համարը։ Հիմա պարոն Ասլանյանը, Այսինքն, սիրելի հայրենակիցներ, այսպիսով գործընթացը մեկնարկեց, այստեղ այն պատգամավորների ստորագրությունների տեղերն են։ Մենք մինչև 60 ունենք, տեղ կա, որ կգանք ստորագրեն, փաստաթուղթը մնալու է պարոն Ասլանյանի աշխատասենյակում, եւ ես ստորագրում եմ իմ համաձայնությունը, որտեղ Ազգային ժողովի կանոնակարգ օրենքով պարտադիր է, որ ես համաձայնություն եմ տալիս, որպեսզի անվստահության գործընթացում Ազգային ժողովի պատգամավորների առնվազն մեկ երրորդը, սկսելով անվստահության գործընթացը, առաջարկում է որպես վարչապետի թեկնածու, որը պարտադիր պայման է, այսինքն մինչև այսօր չեն ունեցել վարչապետի թեկնածու, եւ ուղղակի վեճեր կար, խոսքում ընդդիմադիր խմբակցությունների մասին, եւ փոխադարձ վիճաբանում էին, հիմա այս խնդիրը կարգավորված է։ Աստված մեզ հետ, հիմա ես կխնդրեմ, եւ մնացած պահանջող փաստաթղթերն են, փաթեթը այստեղ կլինի պարոն Ասլանյանի մոտ, պատգամավորները ստորագրելուց կարող են նաև ծանոթանալ, վստահ եմ, բայց այստեղ ինչ-որ բան չկա մամուլում հրապարակելու, որովհետև ես ասացի, որ հիմնավորումներն շատ կարճ են։ Հիմա կխնդրեմ պարոն Ասլանյանը եւ պարոն Աղազարյանը խոսք ասեն, եթե կուզեք շատ կարճ խոսք ասել։ Նախ շնորհակալություն։ Իսկապես այսօր ես համարում եմ, որ պատմական օր է մեր նոր պատմության ընթացքում, սա առաջին դեպքն է, որ ամբողջությամբ օրենքի տառին համապատասխան մենք նախաձեռնում ենք մի գործ, որը ամբողջությամբ ծառայելու է մեր պետության ու պետականության նորովի զարգացումներին։ Ինչպես սկսվեց այդ պրոցեսը, երբ նախ ասեմ, որ մեր կուսակցությունը, երբ որ պարոն Աղազարյանի հետ մենք դա հիմնեցինք, մենք հայտարարել էինք, որ բոլոր այն ուժերի հետ, որոնք գտնվում են Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան առանցքում, մենք չենք համագործակցելու, ինչպես նաև պետք է անենք ամեն ինչ, որպեսզի նոր ընտրություններում Նիկոլ Փաշինյանը չլինի վարչապետ։ Եւ ահա այս ֆոնի վրա, ուրեմն, երբ որ Էդուարդ Ղազարյանը եւ Նարեկ Մալյանը ձեռնարկեցին այս պրոցեսը, բնական է, որ մենք չէինք իրենց հետ գնա։ Դե իրանք թեկնածու չեն առաջարկել, որ գնաք։ Այն բան նաև չէ, բա այդ էի ասում, քանի որ իրենք հայտարարել են, որ թեկնածու չունեն, բացի դրանից, երբ հայտարարություն եղավ, որ Պատիվ ունեմը եւ Հայաստան դաշինքը առանց նախապայմանների Այո։ կմասնակցեն իմպիչմենտին, եթե Հայաստանը հայտարարեց, որ եթե 8 լինի, Այո։ ուրեմն կլինի։ Եւ այդ դեպքում, երբ որ նաեւ Պատիվ ունեմ խմբակցությունն էլ հայտարարեց, որ իրենք պատրաստ են առանց նախապայմանների, մենք պարոն Աղազարյանի հետ ձեռնարկեցինք դա, եւ հիմա հարցը արդեն գնդակը, ինչպես ասում են, իրենց դաշտում է։ Թող գան, եթե իրենք անկեղծ են, եթե իրենք իսկապես ուզում են, որ բան փոխվի, Եթե իրենք ուզում են Նիկոլ Փաշինյանին հեռացնեն, պետք է այս իսկապես հեռացնեն, թող գան մասնակցեն, թող հնարավորություն տանք, որպեսզի լինի նոր ընտրություններ ու ճիշտ ընտրություններ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ նաև վստահության համար, պարոն Ասլանյան։ Նախ ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, պարոն Մարուքյան, մեր առաջարկությունը ընդունելու, հարգելու համար։ Մենք շատ կարևոր, շատ այսպես կոչված վճռական ընտրություն ենք կատարել ի դեմս ձեզ, եւ դա հեշտ չի եղել, որովհետեւ մենք ունեցել ենք 7 թեկնածու, մեկը մեր կուսակցության վարչության անդամ, երիտասարդ անդամ Լյովա Մխիթարյանը, մյուսը եղել է իմ թեկնածությունը, եւս 5 հոգի եղել են մեր կուսակցությունից դուրս թեկնածուներ։ Ես շնորհակալություն եմ հայտնում եմ մյուս 4-ին պատրաստակամության համար մեր հետ հարցը քննարկելու, բայց այդուհանդերձ վերջում որոշվեց, որ քննարկման առարկա կդառնա ձեր թեկնածությունը, իմ թեկնածությունը եւ պարոն Լյովա Մխիթարյանի թեկնածությունը։ Վարչությունը քննարկելով, հաշվի առնելով բազմաթիվ հանգամանքներ, շատ հանգամանքներ, ձեր անցած ճանապարհը, ձեր ներդրումը պետականության մեջ, ձեր քաղաքական անցած ճանապարհը, որ միաձայն որոշեց կանգնել ձեր թեկնածության վրա։ Ինչ է տալիս մեզ սա։ Ընդդիմությունը այս մի քանի տարիների ընթացքում փողոցային պայքարով ձգտում էր հասնել մի իրավիճակի, որպեսզի մեկ տարով ձևավորվեր այսպես կոչված իշխանություն, կարգի բերվեր այսպես կոչված որոշ բաներ եւ գնայինք ընտրությունների։ Դա չի հաջողվել ընդդիմությանը։ Հիմա, ինչպես պարոն Ասլանյանը նշեց, այն բանից, այն հանգամանքից հետո, երբ որ երկու խմբակցությունները հայտարարեցին, որ իրենք թեկնածու չունեն, բայց պատրաստ են միանալու, մենք այդ ժամանակ նախաձեռնեցինք։ Մենք միշտ չէինք նախաձեռնում, որտեղ մենք չունենք այդ հնարավորությունը, մեր հնարավորությունները շատ համեստ են։ Եւ առաջարկեցինք, հիմա, եթե միանան մեզ եւ հաջողվի իմպիչմենտի գործընթացը հասցնել իր տրամաբանական ավարտին, ապա մենք ունենք ճիշտ այդ մեկ տարի ժամանակը մտավորապես, որի ընթացքում Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը կա ազգային ժողովում, Հայաստան դաշինքը կա ազգային ժողովում, Պատիվ ունեմը կա ազգային ժողովում, իր բոլոր հետևակներով, հանձնաժողովների անդամներ եւ այլ եւ այլ եւ այլ եւ այլ, եւ մենք բոլորս հնարավորություն կունենանք 26 թվականին իրականացնել մեր պատմության մեջ ամենալեգիտիմ, ամենաթափանցիկ, ամենամաքուր արդար ընտրությունները։ Եւ մինչեւ ընտրություններն էլ յուրաքանչյուրը, այդ թվում նաև Նիկոլ Փաշինյանը, թող հանդես գա ժողովրդի առաջ ծրագրային դրույթներով, մեր պետականության առաջ ծառացած կարևորագույն մարտահրավերների լուծման տեսլականի իմաստով, մյուսներն էլ թող հանդես գան, մենք էլ հանդես կգանք եւ ժողովուրդը թող ձևավորի այն իշխանությունը, որ պիտի լուծի այդ խնդիրները։ Նորից շնորհակալություն, պարոն Մարուքյան։ Շնորհակալ եմ վստահության համար։ Էն էլ նկարի։ Սիրելի հայրենակիցներ, զինանշանը։ Այո։ Հա, հիմա, հա, Իմ սիրելի գլխի վերև հայրենակիցներ, միշտ զինանշանն է եղել։ Պարոն Ասլանյանը պնդում է, որ զինանշանը անպայման նկարվի։ Տեսեք, եթե այս պրոցեսը տապալվի, իսկ սա կարող են տապալել միայն այս պահին ընդդիմադիրները խորհրդարանի, իմացեք, Հայաստանի զինանշանը գնում է փոփոխության եւ Հայաստանի Հանրապետությունը վերածվելու է, գնում է այն ճանապարհով, որ դառնա Արևմտյան Ադրբեջան։ Երկար ձեզ չծանրաբեռնենք, պարոն Ասլանյանը, պարոն Աղազարյանը, ես, մեր թիմակիցները բազմաթիվ հարցազրույցներ են տալիս, պարզաբանումներ են տալիս, մենք միշտ կապի մեջ կլինենք։ Այս պահից սկսված մեծ հաշվով մենք երեքով անելու բան չունենք, որտեղ մեր անելիքը արված է։ Այս պահից սկսած անելու բան ունեն Հայաստան խմբակցության պատգամավորները եւ Պատիվ ունեմ խմբակցության պատգամավորները, եթե նրանք իրապես ուզում են Նիկոլ Փաշինյանին հեռացնեն։ Պետք է գան, սա որ սենյակն է, աշխատ 125։ 125 աշխատասենյակ պատգամավորի, պարոն Ասլանյանի, եւ ստորագրեն այս ձևաթուղթը։ Եթե հանկարծ ուզենան, որ մենք տանենք, որ իրանք ստորագրեն, դա էլ կանենք։ Շնորհակալություն, լավ մնացեք, Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։